inşaatımı görüyor. Aha kapren, boğumuna bana geldin. İnce uzun. Dokun ran kostaselik terapok ev. Ne yok, uriş? Boğumunla Georgiyo. Ne inçer uzun? Dok kostaselik neyen bankum işin otel, bakistan alınmasın. Uriş. Boğumun var zokot. Ne inçer uzun? Tu gelmeze. İnç? Tu gelmeze? Teras maşaha te inçori hatman. Ես նրանասաց մի պարոն Ֆերեգիցի դեպուտատ է և ոչ թե բժիշկ։ Իսկ նա ինչ ասաց։ Իսկ նա ասաց, ես քվեարկել եմ պարոն Ֆերեգիցի օգտին։ Ուրեմն եթե նա քվեարկել է իմ օգտին, ես պարտավոր եմ հոգ տանելու նրա մեզի մասին։ Տեր Աստված, ահա թե ինչ կարծիքի են ընտրողները իրենց դեպուտատի մասին։ Այդ ձերուն է։ Շատ մարդ կա։ Պատատյասը։ Ասացեք, որ ես կանոն չեմ։ Դե ես ասացի, բայց սա չի հավատում։ Խնդրում եմ, օրիորդ։ Այո։ Դու գնացեք, տեսեք նրան և ասացեք, որ ես իսկապես կանոն չեմ, իսկ նրան ինձ հաստատում եմ, ինչ պետք է պատասխանեմ։ Լավ, պարոն Ֆերեգիս, մեր քլավի վրա սիրած։ Լսում եմ։ Ավետեք, պարոն Պատատյան։ Օրիորդ։ Բարի օր, պարոն Պատատյան։ Ես ուզում էի տեսնել պարոն Ֆերեգիսին։ Ցավոք, սրտին ատանը չէ։ Ես ավելի հետ եմ ելնելու։ Պարոն Պատատյան, պարոն Ֆերեգիսը պարլամենտի դեպուտատ է, նա լուրջ գործեր ունի։ Փչի, փչի, կարծես մենք չենք ճանաչում մեր դեպուտատներին։ Նրանք հենց որ մեր ձայներ են հարկավոր, մենք ոչ չեն ընկնում, բայց հետո ռոտվեցին։ Ես ամեն ինչ ներ չեմ ծնվի նրանց երեսը։ Դե ինչպես է համարձակվում խոսել դեպուտատի մասին այդպես։ Ազդավեր համարձակվում է։ Ասացեք ես տգին։ Օրիորդ խնդրեմ։ Արդա, օրիորդ, դուք ծանոթ եք իմ գործին։ Ինչպես չէ, դերես բանի չի պարտեմ հարկերի պատճառով բանտացվա։ Այո, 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 եմ պարով Ֆերեգիսը խոստացել էր ազատել նրան բանտից։ Երեկ ամիսը գնում գալիս եմ, բայց ոչ մի օգուտ։ Կտանջանում ինձ։ Ոչ, իհարկե ոչ, պարոն Պատատյան, բայց դա այնքան էլ հեշտ գործ չէ։ Եվ պարոն Ֆերեգիսն ասաց, որ ձեր երկու գործ ավելի շուտ դուրս չի գա։ Ինչի՞ դուք մտածած։ Որտե՞ղ ուտանալ։ Լսեք, հաղորդեք նրան, որ եթե երկու բանտից չազատի, ձեր գիտես դու մտնի։ Մնաս, պարոն։ Բանտը կապեր։ Գնաս, պարոն! Ափսոս, գնաս։ Լավ կորսան։ Պարոն Ֆերեգիս ազատ է, կարող եք մտնել։ Նա գնաց։ Ապա մի թող փորձեր մնա։ Լավ, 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 չկվիր աչքիցս, փորձեր մնա։ Ինչեր ապտուկում նա ուրիորդ։ Մի դերքները չէ գոտում պարո Ֆերեգիս, բղավով է, հավոս էք պարո Ֆերեգիսին, որ մյուս անգամ ձերքիցի չի պրծնի։ Ինչեր ասում, որ ձերքի չեն պրծնի։ Որովհետև ես նրան ասացի, որ իր երկու գործը գլուխ չի գա։ Ինչ, դուք այդպես էլ ասացիք։ Բայց չէ, որ ինքները երեկ այդպես ասացի։ Տեր Աստված, միթե այդպես են խոսում ընտրողի, այն էլ մսագործի հետ։ Իսկ ինչպես ես պետք է նրանից խոսեի։ Դե գոնե մի սուտ հորինեի, հորիոր, մի սուտ։ Դե ինչ սուտ, պարոն Ֆերեգիս։ Դե թե ես կարողանայի ձեզ չես խնդրի։ Տեր Աստված, ամ ես գերեզման կասեմ։ Ո՞վ է։ Պարոն, Իրոյին եկա։ Իրոյին իսկ ինչ իմացավ, որ Իրոյին է։ Լսեք, այո, գարյո, այո, պարոն Ֆերեգիս, ուրեմն լսեք ինչ եմ ասում, իսկույն վազեք շուկա, գտեք այդ Պատատյասին և ասացեք, որ վաղը գա ինձ մոտ, գուցե ես մտածեմ, թե ինչ կարող եմ նրա համար արել։ Լավ, պարոն Ֆերեգիս, շատ լավ, դե, Իոնի ոշորջան, օ, բարև ձեզ, բարև ձեզ, հանգագին, Ինչ-որ ժողով։ Հենց այսօր ժողովը գիտի մի խնդրանքով։
Ой, Տեր Աստված, մի մարդ կար, այն էլ փող է։ Կարո՞ղ է օգնել, կոսը քրաչու փորձու մասին։ Ինչ է որ։ Դե քեթապոկնական է հարկավոր չէ, վերցնի նրան այդ պաշտոնի, նա շատ լավ մարդ է։ Դե երբ է, հատուկ օգնական ինձ պետք է, եւ ես արդեն բանակցություններ եմ վարում ստացերի հետ։ Բայց հասկանում եք, հանգագին դիկին զոզով, այդ պաշտոնի համար անհրաժեշտ են ոչ սովորական հատկանիշներ։ Հատկանիշների մասին դուք միանգին կստացեք, բավական է ասել, որ նա ավարտել է իր ավանական փակուցը։ Ոչ, այն չէ, ես նկատի ունեմ բոլորովին այլ հատկանիշներ։ Նա բազմակողմանի զարգացած անձնավորություն է, նա գիտի օտարվեզուներ, անգլերեն, ֆրանսերեն, ոչ, ասացեք, նա ստել կարող է, նա ստախոս է։ Ինչ ես ասում, պարոն։ Այդպես դու… Նա նվագույն անձնավորություն։ Տեսնում եք, ցավում եմ, բայց դա բոլորովին էլ հարմար չէ, հատուկ օգնականի պաշտոնի համար։ Ջենի, սիրելիս, եթե ինձ մոտ չի ստացումը, բայց ինչ անեմ, հա։ Դու հասկանում ես, մյուս դեպուտատները ստախոսության վարպետներ են։ Այո։ Բայց միտես ուտ նայցան անհրաժեշտ է քաղաքականության մեջ։ Պատկերացրեք առաջին անհրաժեշտության առաջին։ Բայց այն է, որ այստեղ ամենօր ինձ մոտ գալիս են ամենատարբեր մասնագիտության մարդիկ և ամենատարբեր խնդրանքով դիմում են ինձ։ Համալսարանական ամբիոնից սկսած մինչև մեզի ստուգումը։ Եվ ահա նրանցից խոսելու համար ինձ անհրաժեշտ է մի շատ խելոք մարդ։ Որպեսզի կատարի նրա կամահաճիքները։ Ոչ, որպեսզի չկատարի, բայց եմ նրանք ինձանից գող հեռանան։ Բայց ինչ է հնարավոր է այդ։ Այդ հենց դրա համար է պահանջվում է ստախոս։ Բանն այն է, որ մենք դեպուտատներս ընտրությունից առաջ խոստումներ տալու սովորություն ունենք։ Ես սրանից հետո ասում եմ, որ ստել չի կարողանա։ Ջերես, ինչու ինչ ես դու լավ հասկանալ։ Դե խոստումներ տալը հեշտ է, քեզ խնդրում են, դու էլ խոստանում ես։ Դժվարությունները ծագում են հետագայում, երբ գալիս է այդ խոստումները կատարելու անիծյալ ժամանակ։ Ոսկան ես տեսնում եմ, քրոջս մոտուրակի չի կարողացվել։ Ինչու, ես նրան մի ուրիշ աշխատանքի տեղավորել եմ, ինչի կարանք ես տարել։ Սա ես դրան մյուս խոստումների նման է։ Ոչ, ճակագի դիկին ժոժո, ես անպայման նրան մի ուրեղ ես տեսի տեղավորել, մի անանք Կպարև եք անպայման ագիսին, անպայման կպարև եք ագիսին, տեսություն, Ես հետո ինձ կասես, իսկ ինձ չանանգստացնեք, ես ճանը պետք է վերջացնեմ։ Լավ, մեր գրավիտ։ Ասում եմ։ Հանգստեք, պարոն։ Ամտամոտ չեմ, ընդամենը մի քանի օր առաջ եմ եկել գավառի, և դերևս չեմ հասկվել ծանոթանալ, սակայն ներեցեք ում հետ, պատիվ ունեմ։ Ես պիտի ֆերեկիցներ։ Լուրջ։ Չի կարապրադայ։ Բայց դա կարողանալի է պիտի։ Ինչը։ Ո՞վ դերսում եմ դեստիկին, ես վեցի է կարող մտածել, որ պարլամենտի դեպուտատը կարող է ունենալ այդպիսի գեղեցիկ և գրալիչքի են։ Հդրում է առանց ալինդխավելությունների, ասացեք ինչ է տեսպետ։ Լսում եմ տեսիկին, ես հանքներական նամակ ունեմ, հաստաբան պարոն Մարատոսի, պարոն Մարատոսն ինձ երաշխավորում է հատուկ օգնականի պաշտոնի համար, տեսիկին։
հատուկ օգնական։ Մի անգամ ճիշտ է, դին հատուկ օգնական։ Իսկ դուք ի՞նչ արժանիքներ ունեք։ Ես ստախոս եմ, Տիկին։ Ստախոս։ Կոնկուրսից դուրս ստախոս։ Քուտեք ներկայանալ, դին Թոդորոս Պարլավ Վոլոսից։ Կամ Պարլավ ստախոս, կամ Փեչան Թոդորոս։ Առաջին անգամ ուսումնեմ անպան։
Nel tekitim. Jest baron Pesnel, deputat, baron Perexin. S-a vă plătit na danăci. Ne zaki nisknatane, nisknatane, i zuka se nego ček si rusa tel. Ай ти че наше напун, дукин с че хавату. А я бы дырнапан на сетур не там, не дикин. Но дукин те хавату, ке дырнапан. Я ге дырнапан не. Эпидет, не скаву меду чапнат с муме. Не чак дикин, бай си ворхан я дес хар дуве, ай на мене не пете ношем, бо дукек чапнан скат с муме. Е? Ай я дук. Ай ке зам пакка. А за чак дикин, дук скаву мекин хар суге, за ще векелем вочте суд гневу, а я не бачаре луми, ай не че. Kontrolü bekleme bakarsın. Tanrım nereye ne dediğin? Hizmet edersen de bu da paran fede gitsin. Satanan kani grol ki, grol kani. Araçın hiç kırağındım uzun ekin sattı ya da. Peki ya çoğur kesmasına getir, zinknaşır çoğunem dikin. Zinknaşır çoğunem. Bu kuhat ya antaneliye. Antaneliye? Burası da. İzgin çöp kançı burası da sen. İmaki manak. Kasılır. Burası da. Чего вы подаете? Пану, чего вы подаете? Пану, пану.
hayvan dinayı. İlk ana olup dinayı. Tereki susu metesi var. Masum yeskabe. Ay o yeskabı ne yedin ayı manan. Rarat benim masum. Kızayla ne? Bak tavata fesli yapma. Ay çam todu. Ay yok çam todu. Uğrayımın kotarlığa yedmez tek nasıl masum. Abi bu. Kani ol nahtına var hamarım. Kuntule ay peşi martum. Ay yok. Aha duyma. Dinoni. Bağlı duramadın. Kırma bağlı. Kırma bağlı. Kırma bağlı. Kırma bağlı. Kırma bağlı. Kırma bağlı. Держамарач, сахмана дручан, грабаракум, но стумен трамвай. Трамвай, метре суне, и мавчеве цецвеле мити. О! Это, это? Человек, кангнел, кампрем, но кетце горе. Очень, очень, есть, кангнел. Это, это? А, кампрем, я пив. Хорошо, кула. Ладно. И маркер кыртлата айтты, бас. Сырорумы бот кыз. Кошту кыз. О, хаван. Хаван, да. Ёсыран асымен лыслэк. Чек карумы, покер агэдис гуш. Исагирэк инчэй, бадасан. Инч? Кызмэн эрэцэк, баро. Инчовэн ясынэ гавор, воздук ухты пэс сарвэлэ. Инч, биши амдастэрэ гучун. Евгунач, хатэти? Я зугумэй. Угумэй нэра хапэл. Байсинчэн ядзэр кэс бартратри. Най мила Брунков гастрет. Демки, трав трамвай, де папа. Եմ նրա մայրի հլած կլինը։ Ո, նո դես բրուսկով հարմատես։ Իսկ դու որ պետից գիտես։ Լսեցի։ Որ պետից։ Դրա ետևից։ Հսում է, դրան ետևից ականջս, դնում է, չկվիրաչքի սես։ Մայ բայի պատականուսի դա պարոսերը։ Մայրի կլած կլինը։ Гнак! Гнак! И короче, сбовки веря беря, в очень мигуличечка. Гривиды, гривиды, не сходца целем, то катаре, не покер хамтере. Айо, айо, анто керек, ампайман, ампайман, если банкарем. Десы тюнагис. А что, не все охотно? Ай, молчан, анкадар тебе. Лас, нагис. Ура, мне, адио. Адио, адио. Чао, адио. Чао, адио. Женит, ин звучок сястрев. А сонерусь ли не льет? А, лысый, враз и даст себя интер, а? Патат ясно. А, да, патат ясно. Вообще, я терчи я герет. Не тише, а мне работа тех и терчи шаш. Сперас, патчи, где минч петки нрам патат санем. И вас дартял кага, кастас я ахмакел. Парон перекис. Хорек, ес нра хахица кгам. Ес нра хахица кгам. Ну, повари хахиц галит. Kokos nere diyak nere pere. Hakit ga. Hele silesin. Şu tonum hakit ga mesel çen ga. Birey, birey. Ay ben bir para ona yekeyim. Hiç para. Ay sen direktik para. Bakta, bir ki takmının direktik eti buç. İnce kadar bunu kesip damar sesilik bulan. Gidem Pirine, ince ol, avuzda kaç kıyım var. Lula, şuna batara. İstoyun Pirine.
Tatarin cihan tipi. Dururi dinuri lana. Ինչևէ դինը հավատացեք, որ ես արտակարգ երջանիկ եմ ձեզ կրտինտեսելու համար, և լիահույս եմ, որ մեր հարաբերությունները վճռականապես կանցնեն նորմալացման ուղությամբ։ Ուղա, այո, պիտի գիտեմ ինչպես։ Ոչ ինչ սիրուհի։ Ես երկեն երեկ մատեցից հետո չէ իգրահիքին, բայց կանի որ դուք զանգել եք պարոն Մարդավտովսին։ Ներեց եք, ամուսին ես է զանգել, ոչ թե ես։ Ու, ուրեմ նա շատ սրամիկ մարդ է եղել, կոստովանում եմ, այն ժումում եմ նրա հետ ծանոթանալու անհամբերությունից, ծխում եք։ Շնորհակալություն։ Ավելի լավ։ Ասացեք տիկին, մեծ անհամեստություն կլինի, եթե ես հարցնեմ, նա տանն է թե ոչ։ Տանն է։ Տանն է։ Բայց նա այդպես էր ընդունում։ Շնորհակալություն, ես սպասեմ տիկին, ես սպասեմ։ Նստեք, ընդրեմ, շնորհակալություն, ամենտեք։ Pardon, the Thank you.
Ձեզին, ես այսօր ավելի շուտ կգայի ձեզ մոտ, բայց ես այդ մի անախորժություն պատահեցիք ինձ, այս ինչ մարդիկ են ապրում ձեր ներդրափնքում։ Իսկ ինչ պատահեց։ Մի շատ տհակ դիպված տրամվայում։ Դիպված տրամվայում։ Այո, տրամվայում, ուրիս կես ժամարաչը, ժամանադրության հեբրակում նստում եմ տրամվայ, կողքից կանգնած ինչ-որ մի տիպ, իսկական անասում։ Ես պատահաբար տրորեցի նրա ոտքը, այնպեսի աղմուկ բարձրացրեց կիսմյան ինձուտը։ Եվ դու կրվեցի։ Կրվեցինք, դե դեպակի, պարզապես ես նրան ամբել անվանեցի ծերացած ապուշ, մի ազ բրունցքով հաստրի ու պահարի։ Ուրացատի։ Այո, դիկին, դուք դե ինչ ե Ես ես զվարճատրիք եմ։ Այ այ տակամ ավիլին կան դուք ասում եմ։ Սատուրակը պիտին, սատուրակը, եթե դուք տեսնեիք նրա մրուտը դը։ Մի որևէ սուտ,
Ya, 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 ya
գերեցիկ, գերեցիկ պարոն Ֆրեդերիկս, ինձ կարելի է նստել պարոն Ֆրեդերիկս։ Ընդրում եմ, շնոր արեք, նշպետ Ֆրեդերիկս, շնորհակալություն պարոն Ֆրեդերիկս։ Ֆրեդերիկս, իսկ հիմա, ինձ ասաց է, օ, չէ, չէ, ես Ապես գոնե կարող ես նրան նկարագրել ինչպես իրեն։ Իհարկե կարող եմ։ Ահա, դա նա բացահասակ է, պարոն Ֆրեդերիկս։ Ոչ այնքան էլ եր, երկար քթով է, պարոն Ֆրեդերիկս։ Բեխերով է, պարոն Ֆրեդերիկս։ Եվ ամենակարևորը, պարոն Ֆրեդերիկս, ամենակարևորը ականջներով, պարոն Ֆրեդերիկս։ Ահա, երևի, ես մտածել ականջները մեծ են։ Այո, աչքի նոր ականջները են։ Եթե դու նրան, եթե դու նրան կրկին հանդիպես, կճանաչես, իրագը կճանաչես, միայն եթե նա բեխերը չսապրի, կամ ականջները չկտրտրի, եթե չսապրի, ես նրան կճանաչեմ, պարոն Ֆրեդերիկս։ Ռեմոն, այո, Ռեմոն ասում է, բարձրահասակ է, ոչ, այնքան հանդարձրահասակ չէ, չէ, ճանաչածիր բարձրահասակ է, ոչ, պարոն Mi poker. Ima, mi ča sakit, mi poker. Mi poker. Padre, padre. Vesi, ko tere tu ću nere šat hrtinen, jes vočin čat kad da. Ima, kako pa vam te, mi tako šat. Ali jo, baj tu asu bez tame, patra, pa ger, ba, ber. Oh, asu bez tame. Փչան Թոդորով։ Ինչ ասացի։ Պարոն Փչան Թոդորով։ Ինչ ասում նա։ Ապտիկին։ Ձերտով ասած մի խոսքը չկատարեցիք։ Ձե։ Ասացեք վերջապես։ Ո՞վ է դուք։ Ներեցեք պարոն Ֆրեդերիկս։ Բայց ներկա հանգամանքներում ստեղ ունալևս իմաց չունի։ Ներկա հանգամանքներում սպլել նայլեզի մաս չունի, բայց կանի որ ես նախազգուշացված էի, որ դուք սպի սիրահար եք եվ Ստագոսյան երկրպակուն, համարձակույան ներկեն ավ, Թոդորոս Պարլաս Վոլոցից, հայտնի որպես Պարլաս Ստագոս կամ Փչան Թոդորոս. Դեր ողոր մաս ատվա! Կապանիր ողոր Ահա, մեր տեսքը սաբարում։ Մեր տեսք
Ти горда глупе. И ничего не надо за канцирум, а?
Ինչեր եմ դիտեք կան սիրում։ Որոմ եք, դուք ինչեր նարեն կան սիրում։ Ես ձեզ չեի ուզում ասել, պարոն Ֆերեկիս, բայց այս մարդն ուղղակի անծանելի է. Ստախոսների ես իմ կյանքում շատ եմ տեսել, բայց այսպիսին հանդիպում եմ առաջին անգամ. Ասում է բարև և միաժամանակ ստում է. Այ քեզ, Ֆերիկա. Գիտե՞ք նա ինձ ինչ ասաց երեկ. Ոչ. Իբր ինքը ամուսնացած է և ունի 27 երեխա. Ես զարմացա և հարցրի, թե ինչպես է պատահել, որ իրքինը այսքան շատ երեխաներ ունի, նա ինձ ասաց, որ իրքինը ծննդաբերում է տարին 3 անգամ. Եվ ամեն անգամ կերյակ. Այ քեզ պատկա. Դա դեռ քիչ է, պարոն Ֆերեկիս. Նա համարձակվեց ինձ առաջարկություն անել ամուսնանալու հետ. Օ, դա հետաքրքիր է. Միայն այն պայմանով, եթե ես համաձայնվում եմ դասերակել այդ բոլոր 27 երեխաներին. Անպատկար, ա? Շատ հետաքրքիր է, շատ. Պարոն, թույլ կտաք ինձ մեկնել Աֆրիկա. Ուր? Աֆրիկա. Պարոն Թոդորոսը սեփական սուզանավ ունի. Այո, և նա ուզում է ինձ իր հետ տանել Աֆրիկա. Այո, այո, յարգի, յարգի. Բարակալություն, պարոն. Գնա, գնա Աֆրիկա, մի մարաչի. Ահղրեմ, պարոն Ֆերեկիս. Բոլորին խելքահան է արել. Դե ինչ բան է, վրացիդ ես,
հատուկ անթել հերակոս, պարոն Թոդորոսի համար։ Օհո, անթել, այո, անթել եւ անձայն։ Լավ, լավ։ Հա, այդտեղ ինչ որ միտին ձեզ է հարցնում։ Ներդրավի, լսում եմ։ Թոդորոս, Թոդորոս։ Պարոն Ֆերեգիս, բախ արաբոտի թերթեր, նամակներ եւ հրագրեր։ Հա, տեսնեմ։ Խնդրում եմ ձեզ, կարդացեք այսա։ Ինչպես հայտնի դարձան ստույգ աղբյուրներից, նոր մինիստրների թվում նշում են նաև պարոն Ֆերեգիսին։ Օհո։ Եվ այդ ստույգ աղբյուրը չան Թոդորոս։ Օ, պիպիցա, պիպիցա։ Կարելի է։ Ա, համեցեք, համեցեք, տիկին, համեցեք, բարև ձեզ, բարև ձեզ, համեցեք։ Ես եկել եմ իմ խեղճնակերոջ գործով։ Օ, ում գործով։ Հիշում ես։ Խարիլաուսին։ Խարիլաուս, Խարիլաուս։ Պիվեի Մաքսատան Աստիճանավորի։ Խարիլաուս, Խարիլաուս։ Բարձրեք ինձ, սեր է ինքներան ասենք ապոտել Ես երեք անգամ եղանալով, բայց... Մի թե չի տեղափոխել։ Ասեն, ուշ է։ Սեղջումերը։ Չեք ասում, տիկին, տիկին, խորապես ծավացում եմ, ծավացում եմ, խնդրեմ համեցեք, նշպեցեք, ո, նշպեցեք, տիկին, խնդրում եմ, համեցեք, համեցեք, ծավացում եմ, գիտեք, դա մեծ դժբախտություն է, իհարկե։ Ես եկել եմ նրա գործերը ստանալու, պարոն։ Ահա, գիտեք… Բյար, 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 բյար… Ո, տիկին, ամեն ինչ կարգին է, տիկին, ամեն ինչ կարգին է, տեղափոխումը պատրաստ է, ես արդեն հրագրել եմ Խարիլաուսին և այս օրերովջան ստացա պատասխանը, մի րոպե, որտեղ է պատասխանը, մի րոպե, խնդրեմ, պատասխանը, Չափազանց երախտապարտ եմ, կեր, մեկնում եմ Աթենք, կեր, երախտապարտ Խարիլաուս, կեր։ Ինչպես նա կարող է հրագիր տալ, ես մեռել եմ։ Ուրեմն, ձեզ արդեն ասել եմ, հա։ Այո, ինձ գրել են։ Ինչ են արել։ Ինձ գրել են, պարոն։ Գրել են, սրիկաներ, այդպես մի անգամից։ Չվախեցան, որ դուք կարող եք կատվածահար լինել։ Այս ինչ մարդիկ են ապրում այս քաղաքում Ռոստանի, ինչ մարդիկ են ապրում Ռոստանի։ Ինչ հրագրել են, հրագիրը ձեզ մոտ երյոր։ Ինձ մոտ։ Այո, խնդրում եմ տիկնոջ այլևը շրբաղեցնել, տվեք նրան պաստաթղթերը, լսում եմ ձեզ պարոն Ֆերեգիս, լսում եմ, դուք գիտեք, չէ տիկին, որ մենք ամեն ինչ արեցինք, որպես տեղափոխումը կատարենք, բայց տերը ցանկացավ նրան տեղափոխել հավիտենական օթելով։ Ինչ արած տիկին, ինչ արած, խնդրեմ ձեր պաստաթուղթը, խնդրեմ, խնդրեմ մեկրոպելերությամ Հարգելի քանգուցյալի հիշատակը, ոտքի, ոտքի։ Չէ, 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 ոտքի, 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 Okay. So they're gonna end Me propel the rasam, Tijin. Me propel the rasam. Kentrem, durnaj komne. Amitrek. Salat sumen. Salat sumen.
Մեր պարտքներ իհարկե։ Շնորհակալություն։ Դամին դա նրա պարտքներ։ Հանեց եք որոնք։ Հանեց եք ունեմ այդ եք։ Ինչ արա աստիկին, ինչ արա դուրն են կոնքնեք։ Ինչ արա, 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 պարոն Թոդորոսին, որպես ինչ խարն իր գործերի մեջ։ Երբ նա ստում է, ամեն անգամ վկայավորվում է ինձ, և դա նոր սարսափելի վիճակի մեջ է դնում։ Միթե իսկ ինչ է բնում սարսափելի վիճակի մեջ, Օդար։ Որովհետև ես ստել չեմ կարող, պարոն։ Իսկ դուք ընտելած եք, բայց ես չեմ կարող ընտելանալ, պարոն Ֆերեգին։ Երբ ես ստում եմ, երբ մի տեսակ շփոթվում եմ, ապշում։ Ոչինչ, մի քանի անգամ կապշեմ, հետո կկողանեմ։ Դուք ուղղակի անտանելի մարդ եք։ Pipita, pipita. Şatan şnor kaşagertuyu dur çekav aysak çift var ufeye. Şatan şnor, şatan şnor. Hazırız bileniz. Yarke, aysamene şatlave. Ben tatlıme vurdu ailemez. Ay, sera kozi doktrinu arı çetumena. Ay, şimdi nişbe se aile yavaz. Ben oraya bulur oraya. Hayo, baytum vurdum la bu sevunim. Այո, իսկ ինչու՞ ժամանակակից տեխնիկան չպետք է թափանցի քաղաքականության մեջ։ Պարոն Ֆերեգիս, անտել հերախոս, այո։ Այո, անտել հերախոս։ Անտել հերախոս։ Այդ ինչ է։ Մի երիտասարդ Ֆերեգ։ Ումի՞ն։ Ոչ, պարոնին։ Տեսնում եք, պարոն Ֆերեգ, ես տանջվում եմ, իսկ ճախ եմ ընկերը դուք եք ստանում այդ։ Նա ասա Nitsa, Nitsa, Nitsa. Oh, la, çok iyi bir gün. Afrika. Ha, ha, Afrika, Afrika, Afrika. İmarapçı. Ay, diş Nitsa, Nitsa ya, Afrika. Oh, Todor Ostrilis. Gerek Georgi Vihet Gratsene ilk kabare. Ha. Dramatürcünlere şat laver. Joker Zvarçat. Baron deputa. Այո, այդ կամարեի երջույն Նիսակիսակ մոտեցավ մեր սեղանին, ինչ-որ բան խնդրեց ինձանից, բայց ինչ ասա չեմ հիշում, թե ինչ խնդրեց, չեմ հիշում, թե ինչ խնդրեց, բայց խոստացավ, որ կկատարեց. Ինչպես, առանց իմանալու, թե ինչ է ուզածը? Այո, իսկ ինչ կողը? Գրողը տանի, պարոն Ֆերեգիս, խնդրում եմ խոստումներ տվեք, բայց իմացեք, թե ինչ է խոստանում, պարոն։ Իսկ ինչ նշանակություն ունի, թե ինչ է խոստանում։ Ձեր նույն է, դու կկարգավորես։ Վատ եք շորել, վատ շորեցիք, պարոն Ֆերեգ, վատ շորեցիք, վատ շորեցիք։ Իհարկե, այդ մասին տիկնոջս ջենի հանկարծ ոչ մի փող։ Դե բան, դե բան, դե հեգնացկանում եք, եվ մեն Այո։ Ո՞վ է այդ Նիցակիցան Թեոֆիլոսը։ Ո՞վ է։ Անգի։ Հիմա։ Ներեցեք, ինչպես ասացիք, Տիկին։ Նիցակիցան։ Ակայքան երկար, Նիցակիցան։ Դուք խոսում եք իմ հարցնացուի մասին, Տիկին։ Նա ձեր հարցնացումն է։ Այո, իմ հարցնացումն է։ Ուրեմն դուք նշանված եք։ Իհարկե նշանված եմ, միթե դուք չեք ասել, որ ես նշանված եմ, պարոն Ֆերեգ։ Ահա ոչ, ոչ, ոչ։ Նա ինձ ոչինչ չի ասել։ Նա ինձ ոչինչ չի ասել, սկզբավորում եմ, ինձ դե ուրախ։ Նա դա է, կարող դնամ, պարոն Ֆերեգ։ Ես գնում եմ քաղաքական բյուրո։ Պատիկ Ֆերեգ, ինչու պարոն Թոդորոսի հարցնացում, սա ձեր ուղարկում եք ինձ։ Շուտ չի։ Ա, դե շուտ չի։ Շուտ չի։
Să ies gnaf, la... Mi de gnaf, la cărica cite! Nori, al altfel colegi! Poniță chită! Poniță chită! Poniță chită! Cărica cite, nori, al altfel colegi! Aio, păcă rătăi, nori, al altfel colegi! Nița chită, ar fi studie! N-ar fi studie? Aio, ar fi studie! Nu carciuhie, nu carciuhie! E nici nu carun? A mine, și ciortesc nu-i aia nu-i carun. Ia la mine! La hera hosti mi-i e sanzant că sanzahare, e cășto la urmă. Oh, mica n-am gestionat, e gintia e mie, de ce n-am gestionat nici eu? Anam să nu fi că s-am dam, nu am că havortem, deci nu l-am snelă. E sanzant, e sanzant, pe tine. De la, e te pândume, e genii, e te pândume, zangahare, nu era posibil. Alo? Alo? Ai tăi hoțu? Ai tu, că pe răfunța chița. Veste costume de caura china. Pe putat că rechiți china, eu aiu. Tu cât lăsume, cât mortă-ți că s-a tu panu tot rosă. În șat hagi mi nori sunate, că e șat la hata tu samar. O rosă că tu amus la nume, în șat că la tu m-am sute. Își pe? Aiu aiu la sferă. A fost mai copil la. Pe? Panu tot rosă. Aio? Era fost de poate. Ii, era fost de poate? No. Pana bine, mi guste tu cu hoti. Mă scoate de la tu ce poate. Alo. Alo. La sirnița chiță. Gides imanunne pe cean Todoros. Băi, gides ca n-ai în pisinere. Voronții ți-e zderșa pe ruie. Eu sancam, îți feceat pe șpat mei, e feceat mei ce-l cavat. Inci, caro, rămasă, la-i sancam, duc în zanițe vara ce-am sac. Ha, ești vera de lume, cât te ofilor, apa cabare când a lipsă stumne ce-amez, nici mai nici cu costumnele. De la va. Bără, căreți, bine că sunt ce vor și mi pierd ce-mi care vă numați canal. Duc în ce-mi dăr sunt să tapos pentru, iar de pană, ai ciganzul negru. Da, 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 că ce-a strâng. El când a zis ca la căcan piuro. Gâna, gâna, gâna. Da, că ce-a strâng. Gâna, gâna, gâna. Paro, agiță. Oh, mi-a ceapit. Mi-a scut de pula. Ești cu ei. No, ince, agiții ne-i spăt. Aio, aio. Aio. Băior, băior. Jama dulțeam cu calite. Ce ești neșana cu acea nu, paro, nagi? Oho. Am adus, da? Este pe Jose Manan, în teta pe rând. Dre, hai și urmă să vă să te reștă. Duc pe zile. Cum vă vedeți că ne reștă? Vedeam pe drem, ceau, ceau. Ceau. Lucii, ince nu șana cum ai să mene. Am zna că am cheam că ies ce-mi harnă. De la la, dai în ce mai ceva că am biuro. Pentrem. Și că n-am stăna pe un perec, ce să-i steam? Ce să-i steam? Întunelul fiului de lui e. Oca. Panagis Delvisis. Panagis Delvisis? Mai tove? Ce vite? E zeu, ce vite. La, când ce-i toga? Lăsume! Când ce-i toga, de ce-i ghince, urzume! Bam, n-ai, de risc! Aaaa, hame! Aaaa, hame, ce-ac, băi! O, ca-i duie? Aaaa! Vreau ce răzire, ce-i spui? Răzire! Aaaa, hame, ce-ac! Hamet se pare camus, hamet se. Şadura hem de skrtin tesnelu hamar, de inşte sen gorter? Nove. Arok şuçuna? Arok şe.
Տանը բոլոր առողջ են։ Առողջ են։ Շատ ուրախ եմ։ Ներեցեք, իսկ դուք ով եք։ Պարոն Ֆելիքսի, հատուկ օգնականն եմ։ Ներեցեք, դուք ինձ ճանաչում եք։ Այն ինչ մի շատ լավ եմ ճանաչում։ Ներեցեք, բայց մենք Այո, մենք իրար երբեք չենք հանդիպել, իհարկե, բայց պարոն Ֆելիքսը ինձ այնքան է պատմել ձեր մասին, որ ինձ թվում է, որ մենք երկար տարիների բարեկամներ ենք։ Ամենից ես եք ընդդեմ։ Պարոն Ֆելիքսը ձեզ պատմել է իմ մասին։ Այն քանի անգամ, քանի անգամ է պատմել։ Բայց պարոն Ֆելիքսը ինձ չի ճանաչում։ Ինչպես է չի ճանաչում։ Շատ լավ ճանաչում է։ Ճանաչում է, բայց ոչ անձամբ, այլ կնոջս պատմածներին։ Գիտեմ, բայց դուք ճանաչում եք կնոջը։ Նիսակից են։ Օ, նիսակից են։ Շատ լավ, ճանաչում, շատ լավ։ Դե ինչպես են, հա։ Ինչպես են առողջություն։ Լավ է, առողջ եք, ուրախ եմ։ Ներեցեք, պարոն Ֆելիքսը որևէ բան արել է այն գործով։ Ինչ գործ։ Ինչ գործ։ Ինչ գործ։ Չի մոռացել։ Ինչպես կարող էր մոռանալ։ Ինչպես կարող էր մոռանալ։ Նա հենց նոր ձեր գործով գնաց։ Աշխատանքի նիստություն։ Ճիշտ այդպես, աշխատանքի նիստություն։ Մի ոքե։ Միրո, բես զանգեմ, տեսնենք, որիվե նորություն կա թե ոչ, ահա, ուչ շատ ճիշտ եք մտածել, ուչ շատ ճիշտ, մենք հիմա կզանգենք, տեսնենք, որիվե նորություն կա, թե, ո, չ. Ալո, ալո, աշխատանքի նիստությունն է, ասում եմ աշխատանքի նիստությունն է, Ահա, միացեք ինձ ընտրում եմ հատուկ բյուրոյի հետ։ Հիմա կիմանան։ Ալո, Մանոլիս, Մանոլիս, այդ դու ես, տոլորս մեկ ասում, տոլորս մեկ, այո, այո, Մանոլիս, այո, այո, Մանոլիս, Մանոլիս, ահա, լսի, Մանոլիս, Ֆելիքսը ձեզ մոտ չէ, Ինչ? Հենց նոր մտավ մինիստրի մոտ, ում գործով։ Պանայդիս դերվիշիսի գործով, ո, լավ է, լավ է, մինիստր։ Շատ շնորհակալ եմ, Մանոլ, շատ, շատ շնորհակալ, լավ, ես ավելի ուշ կզանգեմ, այո, ստիցնում, Մանոլ, Ստեցություն, ստեցություն, նա հենց նոր ձեր գործով մտել է մինիստրի մոտ։ Նա երևի մի քիչ կուշանա։ Ուղղակի կուշանա։ Քիչ հնարավորություն եք տալիս ինձ մնալ ձեզ հետ առանձին տետ-տա-տետ-տը։ Դե եք։ Ուր գա։ Ոտ եք իմ փողքին։
Նստեմ ձեր կողքին։ Դա ձեզ դուր չի գնի։ Օ, ես վախենում եմ, որ դա ձեզ դուր չի գնի։ Բայց ես ձեզ թույլ եմ տալիս։ Ահ, թույլ եմ տալիս։ Դե, այսպիսով ինչ նորություններ կան դիտ։ Այսօր պարոն Թոդորոս, լրացավ ձեր աշխատանքային մեկ ամիս։ Եվ այդ ժամանակամիջոցում ես շատ զուսպ եմ ձեր նկատմամբ, որովհետև ուզում էի կարծիք կազմել ձեր մասին։ Եվ ինչպես կազմեցիք։ Այո։ Այսօր։ Ոչ մի քանի օր առաջ։ Ցարքացրու, լավ է, ուշ քան երկա։ Ես եկան եզրակացության, որ դուք իսկապես հրաշալի մարդ եք։ Եվ անկեղծորեն զղջում եմ, որ առաջին շրջանում բարեկամաբար չի տրամադրված։ Ավելի ստույգ թշնամաբար է տրամադրված դեպի ինձ։ Ենթադրենք, փոխարենը ես հիմա հիացած եմ։ Ինձ նով։ Ձեզ նով։ Լուրջ։ Միանգամայն դուք իսկապես սատանավոր անձնավորություն եք։ Տիկին ջան, դուք ինձ ձեր կանում եք։ Ես պետք է դրանում համոզվեմ, տիկին ջան։ Ցավոք սրտի, ես շատ անկեղծ եմ խոսում։ Եթե ես որևէ մեկին տանել չեմ կարող, ապա հայտարարում եմ բացի բաց։ Հակառակ դեպքում դեմ ունիքան անկեղծ եմ։ Ահա, ուրեմն հիմա դուք ինձ կարողանում եք տանել, և իմ ներկայությունը ձեր տհաճություն չի պատճառում։ Ու ինչ եք ասում, ինձ թվում է, որ ես ձեզ սկսում եմ համակրել։ Ասացեք ինձ, տիկին Ջեննի, ինչ կա ձեր մտքում, հա՞։ Ինչ եք ուզում ասել։ Չէ, ոչինչ, ես ինձ այնպես, տիկին Ջեննի, շարունակեք, ես ինձ այնպես, տիկին Ջեննի։ Այն օրից, ինչ պաշտոնավարում եք այստեղ, մենք բարեկամների թիվը կարծես կրկնապատկվել է։ Ճիշտ է։ Դուք երևի գիտեք մարդկանց համակրանքը կնվաճելու գաղտնիքը, կամ գուցե թալիսման ունեք։ Դուք կրահեցիք, ունեմ թալիսման։ Ես մտածեցի, որ շնորհիվ ձեր ունեցած բազում բարեմաստությունների, դուք պետք է ծնցող հաջողություն ունենաք կանանց շրջանում, ճիշտ է։ Տիկին Ջեննի, ինչի համար են բոլոր այս խոսակցությունները, հա՞։ Ես որևէ վատբան ասացի՞։ Ոչ, դու ոչ մի վատբան չասացիք, բայց նման խոսակցությունները կարող են թուրիմացությունների առիթ տալ։ Ահա, այդ դեպքում փոխեք մեր խոսակցությունը։ Լավ, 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 եկեք շարունակենք, լավ, լավ, շարունակենք մեր խոսակցությունը, տիկին Ջեննի, շարունակենք։ Ասացիք, պարոն Թոդորոս, դու կանանց սիրում ես։ Իսկ միթե կարելի ասել, բալիկս դու մուրաբա սիրում ես։ Իսկ ով կարող է չսիրել կանանց, ով կարող է չսիրել կանանց։ Հետաքրքիր է, կյանքում հաջողություններ ունեցել է։ Հաջողություններ կանանց մոտ շատ։ Ինչ կա։ Ավձեզ թիվն է հետաքրում, խնդրեմ, 20 ամուսնացածքին, 30 այրիացած, 50 բաժանված և 167 անորոշ վիճակի կանայք կային։ Եկել են և ուրիշները, բայց նրանց մասին չարձեք օսյալ։ Դուք ինձ չեք հավատում, տիկին Ջեննի։ Օ, ինչ, բայց այդ մեկը հավատում է։ Ինձ թվում է, որ ձեր մեջ խելքից բացի կա ինչ-որ գրավիչ բան, ինչպես ասեմ, ինչ-որ անբացատրելի հմայք։ Անբացատրելի հմայք։ Այո, միթե ձեզ այդ մասին չէ։ Ջեննի, դուք եք ինձ ձեր քարգում, թե ես ձեր, հա՞։ Ավելի լավ է փոխենք մեր խոսակցությունը։ Ոչ, ոչ, ինչու փոխենք, դասավ հարմարնյութ է, եթե շարունակենք մեր խոսակցությունը, և տեսնենք, թե նա մեզ ուր կհասցնի։ Իմ
Միանք Միանք ինչ Բարոն Թոդորով, ձեզ ինչպես հաջողվեց հաղթել այդ կանկանան։ Աչկերով։ Միայն աչկերով։ Այո, պատկերացրեք, ես մի առանձնահատուկ հայացք ունեմ, որ ինչի դիմանում ոչ մի կին։ Երևակ այսեք այդպիսի հայացքով ես մի անգամ նայեցի մի կույսի և նա իսկույն էր վրայից գցեց պիլոնը։ Ուզում եք տեսնել այդ հայացքը։ Այո, ո՞րն է։ Խնդրեմ։ Այդ հայացքը։ Նայ կաչկերի, չէ, նայ կաչկերի։ Նայ կաչկերի։ Դեզ ինչ եվա։ Չգիտեմ։ Ինչ եվա։ Չգիտեմ։ Ոյ, երևի դոզան չափի չափ թվի։ Նայիր, դու որև է բան զգում ես? Ահ, զգում է! Պախիր, պախիր! Լան դոցերով եք պատպատ! Հացի դավքը գրշտեր ինչ է պետ! Գրողտարի դարձալ ընդունելություն իսկ գովկա, միտքի կիր, իսկ ակել ժամանակին եպ ականչի իսկը։ Սավոք սրտի նատանը չէ պիտին։ Ոչինչ, ես սպասեմ։ Բայց նա շուտ չի դա պիտին։ Չեմ կասում, նա իմ գոտով գնացել է աշխատանքի մինիստրություն, չիչ առաջ է Սեղրամուտինը, նրա ներկայությամբ հատուկ օգնականը զանգել էր պարոն Պերեկիսին։ Այդ ես եմ զանգել պիտին։ Ահ, ուրեմն այդ դուք եք հատուկ օգնական։ Ես եմ հատուկ օգնական։ Չես կարող արդյոք մեկ անգամ էլ զանգել նրան։ Դուք պնդում եք։ Այո։ Միթե ես կարող եմ մերժել, այսպիսի չպնած արտիստուհուն։ Խնդրեմ, պիտին, նստեք, ես իսկույն, ես իմ ակզանգեմ, մի ռոխե, նստեք, պիտին, ես իմ ակզանգեմ, մի ռոխե, պիտին, այս ես ամի ռոխե։ Հատուկ բյուրոյի հետ,
հիմա դիմանանք։ Ախ, դուք որ կամ սիրալիր է։ Ինչ է կսում։ Հալո, Մանոնիս, Մանոնիս, այդ դու ես, ես եմ, Հայո, ես եմ, Լսիր Մանոնիս, վերեքսետ ես ման չէ, ինչ, մինստրի մոտ է, Miro veo kan jinan hera pasimot. Imagina. Men ki khosam. Inch tuk che, vas mi dekum. Yes inch khosam. Vas vas. Hello. Hello, pero para un pelec. Hello, para un pelec, que le ni tsa kitsan. Ayor. Aha. Aha. Na hapsu men che se der gum. Nora ka vutun na te klav. Ayor, para un pelec, na sna da vutun hay tu mi vas mi gor lave. Ne, para un pelec, istin che va un nera gord, du khosetsik ministri her. Khoselek? Aha, khoselek. Ինչ ասաց մինիստրը? Միրո, բերոն պելեց, իսկ ինչ ասաց մինիստրը? Ինչ? Կանի? Կանի? Ես որ կան երջանիք, մերեսեք, երբ կարելի է գալ պատասխանի եզրից? Միրո, բերոն պելեց, նիցակիցան հետաքում է, թե երբ կարող է գալ պատասխանի եզրից? Այսինքն դու որպեսի անձամբ ձեզ տեսնի. Եվ? Դուք ամբողջ օրը կմնաք մինիստրի մոտ? La profet ce stanca haortem. Watch it, ce stanca haortem. Watch it, profet. Miurisha. E din pata e. Բժիշկինից քննում է։ Բժիշկա, բժիշկա, քննում է, քննում է։ Բոլորը դրսից ապա։ Բոլորը դրսից ապա։
Բարո,
Ну, и низ премьер-министр не речарер не обури шнер нен герун. И синчей, кажу, ми така, как ангор тичи, и тиро сама инчипет, кес бахви на ев чарер берело, из картовар нинчи амаре. Картовар беруме, кажа ангор тичи, арда сануме. И шоурта цапаруме. Шоурта цапаруме, жорти партаганцюме хэнц дай, цапарел ев тюяркел, цапарел ев тюяркел. Ай, паттать я сэд дезорина, паттать. I see. Որքան մոտիկից է ստանոթանում նրա հետ, այնքան ավելի է ստանում, որ նա զարմանալի տաղանդ է։ Այո, ես Մայից կին։ Բայց չեմ հասկանում, թե ինչ ես ուզում դրանով ասել։ Ես խոսում եմ այի վեր, վերացական։ Դե գիտես ինչ, սիրելի, այստեղ ես համար ոչ պարլամենտ է, ոչ էլ ակադեմիա, որ խոսքերը քամուն տաս։ Ընտրում եմ կոնկրետ խոսիր, այստեղ տուն է։ Միթե ես իրավացի չեմ, ջենին կինը և ընտրվածը կանացի բոլոր թունություններով, իսկ Թոդորսը, ինչպես տեսնում ես, գրավիչ տղամարդ։ Լսի, դու մետ ինչ ես ստացվում, ես չեմ խանդում, դու ես խանդում։ Ես իրավազի չեմ հատկատիմ։ Դե գիտես ինչ, Ագիս, դու իմ բարեկամն ես ես սիրում և հարգում եմ, միայն խնդրում եմ այդպիսի խոսակցություն այլևս իմ տանը չվարեմ։ Լավ, ես միայն ուզում եմ մի բան ասել քեզ։ Դու ուշադրություն դարձրել ես, որ Ջենին նրանացնում է Թոդորոսի։ Նա նրանացնում է պարոն Թոդորոս։ Թոդորոս։ Ես քեզ այստեղ ոչինչ չեմ գրավել, եթե ուզում ես որևէ լուրջ բան իմանալ, եկ ինձ հետ ներքև, ես քեզ ներքևում կսպասեմ։ Ինչ էր ուզում ասել, սանդել է ինչ։ Ինչ է Թոդորոսի։ Ика. Ну, Агис, спаси, Агис, спаси, Агис. Спаси. Пану перечь ты гнат? Энт нор. Леша, песмек менаки, а жон карвен хам вист хосел. Моте секунд. Бать мя норис, ну и ночу скажу. Եթե կան կեղս խոսենք տիկին ջենի, միթե ես մեղավոր եմ, դուք ինքներ ինձ տակացրիք, բորբոքեցիք, իսկ հետա այն, Մեզ տակացրիք? Դուք չեիք ասում, որ ես կախարդան ունեմ, չէ, եթե ես կախարդեմ, ինչու դուք չեք կախարդում? Դուք լուրջ եք խոսում? Մի անդամայն լուրջ, մի քանի օր առաջ ես ձեզ այսպես նայեցի, դուք քիչ մնաց վայր ընկնեիք, դրանց հետո նայում եմ, չեք ընկնում Իհարկե։ Իսկ ինչ ես ձեզ խնդրում եմ ինձ հետ այդպիսի կատակներ մի քանի։ Ես զգայուն մարդ եմ և չեմ դիմանում այդ կատակներին։ Ես ձեզ սիրում եմ, Ջեն, ես ձեզ պաշտում եմ, ես լի եմ կրքով ձեր նկատմամբ, դա սարսափելի կիրք է, սարսափելի կիրք է, կիրք, Գիր, որ մի օր նրան մեռած գտան։ Ու, պարոն։ Քերուս։
cum mai pară în cadar asta? Tu zgheșteri jurnalele tarasiche, Jojen? Voci, Tiruzin. Cum da? Nu sună, Tiruzin. Duc și afară, are țicuri, ne-am vrând de țiptanii. Ca să vechi tu n-au orice puteră. De la blau, e să amenișească țara. A scătat și gânsă. Gheți de jurnal ne rătană, mi-e va să-mi șmăra ca mâțiu? Africa! Corine, corine, ce vin? Corine, corine, ce vin? Dragul, ea mă munci masine, încă mai cu o sunt tigingenii? Especiazem de starul Ciodorus, o șată jgoriu de zi. Nici pe scarul ăsta pe trus să-l tuc mora, nu ne folie sa musna ta? E, to nici, îți mocem că într-un ori duc amusna în achințe. Va veni ce cu tumi, Dani? Mi-a inserte, când genii, eu și o cinci. Mi puțuiesc ci perte, ze se tai spes cosem, bă ce sa ai fet cosel cem, caro, o te vieți de sireții, ze spes ne luhem țaracin pahit. Ce să tu mai maracin, bă, ce sireții? Vai ce că ca un pierd, în genii, iar iar pierd de zavili la cea năceți. Te s-a vor duc, bați zer de căci cu ciuniți, o ștvață că n-aia miai de căci cu ceam. Zermeci ca inci vor mi-a veli ver, inci vor mi-a veli horă, inci vor mi-a veli hrașali, inci vor mi-a veli line band. Vor ca asta n-am să spun ca să vai pui hoschere, par în codără. Chimu hamram cica din genii. Ce trec costumanul? Ești în ciuboci, iese tu, iese tu, mende se ta în chestii, neugenii. Iese să-și hoscheră, să le învazmativa în cam, învazmativa în anț. Să că-i învrăcină în cam, ne vorest hoscheră, ar putea să nume-n voce, să ta fost și șurteră. Al nimar tu vor răsi lume, vor răta rapune, vor răta în jume, vor răta în sabna noren, paștume zes, genii. Ես ինչ կարող եմ պատասխանեմ, դուք իմ հոգին անհանգստացեցիք ձեր խոսքերով, պարոն Տոդորոս, բայց ես էլ պետք է ասեմ ձեզ, որ ես էլ անթարբեր չեմ, որ ես էլ ձեզ եմ համակրում։ Դե ուրեմն, բայց վախենում եմ։ Ինչի՞ ես վախենում։ Վախենում եմ, որ դու ինձ կբարկապես։ Ինչ եք ասում, ես այդ մասին ոչ ոքի չեմ ասի, այդ այդ մասին իմանալ ես եմ դուք, եւ եւ ուրիշ ոչ ոք, ազնի խոսք ես ձեզ սիրում եմ, թող ամբրոպ այսինք փորձանք բերեցի ես իմ գլխին, դե Թոդորոս քեզ տեսնեմ, Թոդորոս, Թոդորոս քեզ տեսնեմ, Թոդորոս. Ուրեմն, ուրեմն, ազ իսկ նիրավացի է? Մի անգամ այն նիրավացի է Սաոսուլոս, ես եմ ազիսի խնդրախոսի քեզ հետ. Եթե ինքս ասի այդ մասի դու չէիր հավատա, և ես ուջրեցի, որ միայն այդ ձևով դու կարող վերջապես հասկանալ, թե ինչ մարդ այդ շան Թոդորոսը, որ քեզ այդ պես հմայել է։ Թոդորոս, Թոդորոս, տեսարք ես ինչպես կիմարացրին, հա՞։ Նայց կտես իրա հետ եմ մեր տաշերտվոտը մեր հանհարմար չեք ընդում, որ այդպես ստում եք, դուք հանհարմար չեք ընդում! Ամուսինը շատ լավ գիտե, թե ով է մեզանի ստա։ Դե հիմա ինչ անեմ ես կեսը! Ասեք է դուք էիք պակասես, պեղ եմ այդ! Նա դե գորում է, ինչպես շգորան, ես նա ծտում է, ես ես կասեմ ճշմարտությունը, պարոն Վերեկ. Ես ինչ ճշմարտություն, ձեր բաներից տեսա, ձեր բական աչքերով. Այն ինչ որ դու տեսաք սուտ է, պարոն Վերեկ. Ճշմարտությունն այն է, որ այս բոլորը կազմակերպել է ինքը դիգինջին. Կա, դու ուզում ես ասել, որ կինես ինքը նետվես քո գիրկա։ Ասերացրեք ինքը նետվես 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 գիրկա։ Ասերացրեք Եթե սիրեկան, պարունակիս։ Ինչ, ինչ, պատիտ, պատիտ, ինչ ասացիտ,
Ինչպե՞ս է, սիրեկան։ Ոչինչ, պարոն Պերես, ոչինչ։ Ոչինչ, պարոն Պերես, մի գուցե կգտնվին է ուրիշը, ավելի ազնիվ մարդ, քան ես եմ, և ձեր առաջքը ներկացնի այն խարդախ մարդուն, որը բարեկամության փողի տակ այստեղ անառակություն է անում։ Այս Դորարարա, ինչ կապուրի այստեղ ադիսը, երբ ես չեզ բրդես մի հազայքի վայրում։ Դա ծուղակ էր, միթե դուք չեք հասկանում, քանի որ մի քանի օր առաջ ես նրանց բրնեցի այնտեղ, նա անգամ այդ ծուղակը սարկեցին, որտեղ ինձ բրնդեն այդքնից, խնդրեմ կարող եք ինձ չհավատալ, մի հավատա, բայց այսպես էր, նրանք նստած էին միացին, թաքցին, Ay, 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 ay
Ai poc, vorbi! Բանագիտը երեք չի առաջորդ նրա զատել բանտից, հիմա նրան նորից բանտը մետեն։ Իսկ ինչու է նա ազատվում բանտից, ով էր նրան խնդրում, որ նա ազատվի բանտից, էր աստված, հիմա ինչ է լինելու։ Սպանեցի։ Սպանելի նրա։ Ինչու սպանեցի։ Ինչու սպանեցի։ Ասում էր մրութին կահացնեմ ու վերջ։ Ես նրան չէ իսպանի, եթե նա չասեր, որ գրպանում ատոմային ռումբ ունի։ Ինչ ելինեմ ու հիմա։ Միան այդ ստացեք, կգնամ ոսի կազու եք գայտեմ, որ ես միայն պաշտպանում էի, գնակ գիտա։ Գնանք իմ Պանագին։ Հեր, Սոբրոն։ Այո, սուտը պանեց նրան։ Սոբրոն, ուր է նա։ Ներեցեք Սոբրոն։ Ներեցեք Սոբրոն։ Դեր դուք է պանեց։ Բայց այնտան ասուն այնքան էլ դիպուկ չի գրակում։ Ես վայր ընկա։ Նա կարծես թե հարցը լուծված է, միթե այդքան հեշտ է ոչնչացնել փչանքը դրսից։ Դուք վերջապես հասկացաք ինչ վիճակի մեջ դրից մեզ, դու ձեր ստախոսությամբ։ Միայն ես տիկին, իսկ դուք ձեր ստախոսությամբ ինչ վիճակի մեջ դրեցիք մեզ բոլորիս, իսկ դու չամաչեցիր զրպարտել Ագիսին։ Լավ, ենթադրենք ես զրպարտեցի, ինձ ինչպես հավատացիք, հավատացիք, բոլորիս։ Վերջտվեք այդ պատմությանը, հավաքեցեք ձեր իրերը եմ։ Հատան, ես ձեզ ողջունում եմ, ես ընդունում եմ իմ պարտությունը, տղամարդը ստելու, ինչպիսի մեծ տաղան դել ունենա, կինը նրան միշտ էլ կգերազանցի։ Աշխարհից բոլոր թերություններով, սակայն չի կարելի չխոստովանել, որ նա համակրելի մարդ էր։ Ձեր աստված, ահա թե ինչ էր սպասում։ Պարոն Գրեգիչ, դու դեռ այդտեղ ես, ես ուրում եմ, բայց այնտեղ փողոցում ռասնասուր շատ հակվել է, և նրան ոչ մի կերպ չեն կարող ուշքի դերել։ Շուտ ստաբեք, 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 ուշոտ ապվել է, շուտ, շուտ, շուտ։ Ես դուք ոչ մի կերպ չեք կարող բաժանել այստեղ։ Իսկապես, Ջենի, եվ գիտեք ինչու, Ջենի, որտեղ դուք ձեր ստտով ինձ ստիպեցիք ձեզ իսկապես սիրել, Ջենի։ Դուք եմ ինձ պարում կոտրում։ Նորից, Ջենի, դուք նորից եք կզում։ Ես այդ եմ խոսում, մենք այդպես ասում ենք իրար թոտրոս, եվ դուք առաջին անգամ հերացակ մեր ծնից, ես առաջին անգամ, ես հասկացածքը, որ կամ ուժգին եմ սիրում ձեզ։ Ջենի, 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 ձեզ տամ, ձեզ տամ իմ տամ հասցեն։ Մի րոպե, Ջենի, տամ հասցեն, մի րոպե, Ջենի, մի րոպե, Ջենի, մի րոպե, մի րոպե։ Կնդրեմ, Ջենի, ես անհամբեր, անհամբեր ձեզ սպասեմ իմ տանը։ Մենք շատ բան ունենք իր արասելու, Ջենի, շատ բան, շատ բան։ Ձեզ, դու դեռ այդտեղ ես գնում եմ, ես գնում եմ, ես գնում եմ, ես գնում եմ, նա ստվեց իստան հասկան, որպես գնամ իր մոտ։ Վախ, դու դարձյալ, հիմա